4 time, հենց այն ժամանակն է, որը դուք կհատկացնեք բացառապես մարզաշխարհին։ Նոր հաղթանակներ, պարտություններ ու նվաճումներ, մարզական աշխարհային ժամերու չեմպիոններ, սպորտային աշխարհի տեմպը մեկ փաթեթում, Sport Time-ի եթերում։ Սկսած այս պահից մեկնարկում է Sport Time հաղորդաշարի Անդրանիկ թողարկումը։ Ձեզ հետ Անդրանիկ Ազատյանն է։ Այսօրվա թողարկման շրջանակներում ձեզ կներկայացնենք մեր օրերում արդեն միլիարդների խաղկոչվող ֆուտբոլի ակումնաբանությունը, կդիտենք մարզաձևի մասին հետաքրքիր կադրեր, կորսանք իրադարձային փաստեր։ Անգլենից բառացի թարգմանված ոտքի գնդակն այսօր այլևս մարմնի մտքի համադրություն է, լուրջ մարտավարության ու ռազմավարության դրսևորում, միլիարդավոր երկրպագուների տարերքն ու բազմաթիվ երկրների այցեքարտը։ Պատմաբանները պարզել են, որ ֆուտբոլ խաղացել են մեր թվարկությունից առաջ 2500 թվականին։ Մարզախաղի գոյության մասին վկայություններ կան աշխարհի շատ ժողովուրդների պատմության էջերում։ Օրինակ, Հին Հունաստանում տարածված էր գնդակով խաղը։ Իսկ առաջին գրավոր տեղեկությունը, որտեղ հիշատակվում է ժամանակակից ֆուտբոլ հիշեցնող խաղ, թվագրված է մեր թվարկությունից առաջ 180 թվականով։ Պոլուքսի հունարեն բառարանում կան հետևյալ գրառումները. գնդակ խաղացողները բաժանվում են երկու թիմի, և յուրաքանչյուրը նպատակ ունի գնդակը դուրս հանել մրցակցի կիսադաշտից։ Միաժամանակ մրցակիցներին թույլատրվել է ձեռքով խաղը, որն արդի ռեգբի հատկանշական տարրերից է։ Stay here, get the shit kicked out of us, or we can fight our way back. Հունաստանում տարածված են եղել նաև գնդակախաղի այլ տարատեսակներ։ Հնարավոր չէ ստույգ ասել, թե անտիկ շրջանի որ գնդակախաղն է ժամանակակից ֆուտբոլի նախահայրը, բայց եւ այնպես շատերն այն կարծիքին են, որ ֆուտբոլն իր ցակմամբ պարտական է հին հռոմեական հարապաստում խաղին, որը Մեծ Բրիտանիա եւ Եվրոպա են բերել Հուլիոս Կեսարի լեգիոնները։ Գնդակախաղով զբաղվել են նաև աշխարհի այլ երկրներում։ Օրինակ, մեր թվարկությունից առաջ 6-ից 4-րդ դարերում Չինաստանում գոյություն է ունեցել մի խաղ, որն ինչ-ինչ տարերով ֆուտբոլ է հիշեցրել եւ զինվորական պատրաստության բաղադրիչ ներից էր։ Յուրաքանչյուր թիմում ընդգրկվել է 27 խաղացող, որոնցից 15-ը կատարել են հարձակվողի, մյուսները պաշտպանի պարտականություններ, ապահովել են դարպասի անառիկությունը, դիմային գծի ողջ երկայնքով։ Մեր թվարկությունից առաջ 206 թվականից մինչև մեր թվարկությունից առաջ 25 թվականը գրավոր աղբյուրներում հիշատակվում էր ճժու կե խաղը։ Ճժու նշանակում է հարվածել ոտքով, իսկ կե՝ փկված կաշվե գնդակ։ Ճապոնիայում դեռևս 14 դար առաջ սիրված է եղել կոմերի խաղը։ 14 քառակուսի մետր տարածքում հրապարակում տեղաբաշխված 8 խաղացողները, պահպանելով հաստատված կանոնակարգը, գնդակը փոխանցել են մեկը մյուսին։ Մինչ այսօր Իտալիայում պահպանվել է միջնադարյան կալչիե խաղը, որը ըստ ավանդույթի տարին 2 անգամ մայիսի առաջին կիրակի օրը եւ հունիսի 24-ին խաղացել են Ֆլորենցիայում։ Թիմերը կրել են Բիանկա Սպիտակներ եւ Ռոսի Կարմիրներ անունները, սակայն ներկա ֆուտբոլի հայրենիքը համարվում է Անգլիան, որտեղ էլ մշակվել են ֆուտբոլի կանոնները։ Ֆուտբոլային առաջին ակումբը եղել է Շելֆիլդ Յունայթեդը 1855-ից 1957 թվականներին եւ առաջին ազգային առաջնությունը 1863 թվականին հիմնվել է Անգլիայում։ 1904 թվականին հիմնադրվել է ֆուտբոլային միությունների միջազգային ֆեդերացիան FIFA-ն։ Առաջին միջազգային հանդիպումը տեղի է ունեցել 1902 թվականին Ավստրիա-Հունգարիա, Արգենտինա-Ուրուգվայ։ Օլիմպիական խաղերի ծրագրում այս մարզաձևը մտցվել է 1900 թվականից։ 1930 թվականից սկսվել է ֆուտբոլի աշխարհի առաջնության, իսկ 1955 թվականից Եվրոպայի երկրների չեմպիոն թիմերի գավաթի, 1960 թվականից գավաթակիրների գավաթի, 1973 թվականից UEFA-ի գավաթի կանոնավոր հանդիպումները։ Sport Time-ի այցեքարտ խորագրի այսօրվա հյուրը ֆուտբոլի լեգենդ, նույն ինքը ֆուտբոլի արքա Պելեն է, ով խաղն իսկ դարձրեց արքայական սպորտաձև։ Տրես Կորասոես, Մինաս Ժերայս, ով հայտնի է որպես Պելե անվամբ, բրազիլացի ֆուտբոլիստ,
Կենտրոնական հարձակվող, ծնվել է 1940 թվականի հոկտեմբերի 23-ին Բրազիլիայում, հանդես է եկել Բաուրուում 1950-ից 1955 թվականներին, Սանտոսում 1956-ից 1974 թվականներին և Նյու Յորքի Կոսմոսում 1975-ից 1977 թվականների թիմերում։ Բրազիլիայի ազգային հավաքականում անցկացրել է 93 խաղ, խփել 77 գոլ։ Աշխարհի եռակի չեմպիոն է 1980 թվականին, 1962-ից 1970 թվականներին, 1958 թվականի և 1970 թվականի աշխարհի առաջնությունների լավագույն ֆուտբոլիստն է։ Մասնակցել է նաև 1966 թվականի առաջնությանը, Լիբրեդադորեսի գավաթի և միջմայրցամաքային գավաթի խաղարկությունների հաղթող 1962-ից 1963 թվականներին, 1970 թվականին աշխարհի լավագույն մարզիկ, Հարավային Ամերիկայի լավագույն ֆուտբոլիստ 1973 թվականին։ Նրան է պատկանում բրազիլական երկու ռեկորդ. 1958 թվականին 30 խաղում խփել է 58 գոլ։ Սանտոս Բոտաֆոգո հանդիպման ժամանակ խփել է 11 գնդակ։ Խաղը ավարտվել է 13-0 հաշվով։ Ընդհանուր առմամբ դարձել է 1284 գոլի հեղինակ 1263 խաղում։ Եղել է Բրազիլիայի սպորտի կոնֆեդերացիայի նախագահ։ 1950 թվականին սկսել է խաղալ Տրես Կարոկաս քաղաքի Բաուրու թիմում, 1956 թվականին տեղափոխվել է Սանտոս և 15 տարեկանում հանդես գալով Բրազիլիայի առաջնությունում առաջին մրցաշրջանում խփել է 32 գոլ, 1957 թվականին 16 տարեկանում ընդգրկվել է Բրազիլիայի հավաքական և առաջին գոլը խփել Արգենտինայի դարպասը։ Հաղորդման վերջում ձեզ ենք ներկայացնում ֆուտբոլային ֆրիստայլի աշխարհի եռակի չեմպիոն Էնդի Հենդերսոնին, ով ցուցադրում է գնդակի հետ վարվելու վարպետությունը մետրոյում։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։